Վտանգված է հոգեկան առողջության խնդիր ունեցող 300 քաղաքացու առողջությունը։ Նրանք վատ են զգում, գլխապտույտ, մտքեր, ես ինքս բժիշկ չեմ, ես չեմ կարող ասել, բայց ակտիվության կորուստ, վերջի դեղերից մի 15-20 շահառուներ խոսել են իրենք, ասում են, որ քննի անդադ պահանջ են զգում։ Կառավարությունն այս տարվա մարտին կասեցրել է արտահիվանդանոցային բուժում Զիպրեքսա դեղով ծրագիրը գումար չլինելու պատճառով։ Նրանք այդ դեղի լավ դեղի շնորհիվ ամուսնացել են, նրանց հասարակությունը ընդունել է, ինտեգրվել են մեր հասարակությանը, վերականգնվել է իրենց բաժանված ընտանիքները, երեխաներ են ունենում, վերականգնել են իրենց ուսումը, նրանք աշխատում են, բայց այսօր այլևս չեն կարող։ Այսօր տրվող դեղերը նա ոչ արդյունավետ է համարում առողջ Հապայության նախարար Լևոն Ալթունյանն այդպես էլ չմոտեցավ կառավարության շենքի առջև իրեն սպասող քաղաքացիներին։ Կառավարության մոտ էին նաև Նորաշեն 2007 սպառողական կոոպերատիվի ղեկավարության գործողություններից տուժած քաղաքացիները, բնակարանի գինը վճարել են նախօրոք, բայց այդպես էլ բնակարանամուտ չեն տոնել։ Կոոպերատիվի տնօրենը շինարարությունը շարունակելու համար գումար չունենալու պատճառաբանությամբ տոկոսով գումարները վերցրել և գրավադրել արդեն իսկ վճարված բնակարանները։ Պետք է անպայման կոոպերատիվի խորհրդի որոշում լիներ, բայց կոոպերատիվի անդամները ոչ մեկս կանգնած էին բնակիչներով, անգամ տեղյակ չեն եղել այդ գործարքների մասին, այսինքն իրենք հանցավոր համաձայնության են եկել, իրենց համար շահավետ գործարքներ են կնքել։ Հայկան Բարձումյանը տուժած քաղաքացիներից մեկն է, նորակառույց շենքում մեկ սենյականոց բնակարանի համար $30,000 է վճարել, բայց սեփականատեր դարձել է ոչ թե ինքը, այլ ազգային ժողովի պատգամավոր Հերմինե Նախտելյանի ընտանիքը։ Նրան Տաբաջանի աննովա, որին որ կցորդ են նշանակել, բանում, ինչ են ասում, Չինաստանում, ահա, այ ապրեկա, ոչ մի հարցը չենք կարում, ինչև որս լուծենք, մեզի մենակ խապում են, ուրիշ ոչ մի բան։ Ոչ իր անձնական խնդիրներով գործադիրի շենքի մոտ է 2016-ի ապրիլյան պատերազմի մասնակից Արսեն Ավետիսյանը, իշխանությունից պահանջում է բանակի համար զենք գնել։ Ապրիլյան պատերազմին ես տեսա, որ այսքան երեխաները զոհվեցին զենք չլելու պատճառով, գրասուխա չտիրի։ Միանում է 500 կիլոմետրի վրա պատկերացրեք, դժտամ ոչ մի էլեկտրոնիկա չի աշխատում, չեն կարող ոչ մի ռակետ բաց թողնել, բայց մնում է կոմպլեքսները, չառնեմ բայց թալանիչները։ Անհիմն է համարում պաշտոնյաների հակադարձումները, թե բանակի զենքի համար գումար չկա։ Մարդ դարձեք վերջապես, Հայաստանը վտանգի տանք է, մեր զինվորի կյանքը ապահովեք, ձեր այդ միլիարդներով մի մասը դրեք ես զենքեր գնեք։ Ով չի գիտի, թե Սաչիկ Սերժի Քոչարյան միլիարդեր ունի։ Սեպտեմբերի 19-ին Արսեն Ավետիսյանը նույն պահանջներով եղել է նախագահական նստավայրի մոտ, բայց ակցիան մնացել է անավարտ, ոստիկանները նրան հեռացրել են Բաղրամյան 26-ից։